Նախընտրական քարոզարշավն արդեն մոտենում է ավարտին, այս մասին առավել մանրամասն կզրուցենք Հայաստանի կոմունիստական կուսակցության կողմից առաջադրված պատգամավորի թեկնածու Գագիկ Մանուկյանի հետ բարի երեկո։ Պարոն Մանուկյան, քարոզարշավը արդեն ավարտվում է, ինչպես նշեցինք, դուք այս նախընտրական քարոզարշավի ընթացքը ինչպես կգնահատեք, արդեն հասել ենք եզրակացին։ Ճիշտն ասած, քարոզարշավը արդեն ընթադվում է, կարելի է ասել։ Մենք այսօր Էլիտ Պլազայի օղակաձև սրահում կազմակերպեցինք քարոզարշավին նվիրված ամփոփիչ հավաք, և ճիշտն ասած, մենք գնահատեցինք բավարար։ Քանի որ մեր քարոզարշավը բավականին բուրըն անցավ և հագեցված էր հանդիպումներով, 30-ից ավելի հանդիպումներ ունեցանք Հայաստանի հյուսիսից մինչև հարավ։ Մենք բոլոր մարզկենտրոններում հանդիպումներ կազմակերպեցինք, նախկին շրջանային կենտրոններում, որտեղ ունենք շրջանային քաղաքային կուսակցական կազմակերպություններ, այդ բոլոր տեղերում հանդիպումները կազմակերպվեց, սանմանամերձ շրջանները պատճ չթողնվեց, մի խոսքով ընդգրկեցինք հնարավորինս շատ տարածքներ, որտեղ կարողացանք մարդկանց հետ հանդիպել, մարդկանց հետ զրուցել, իմանալ նրանց հոգսերը, մեր ծրագրերի հետ ծանոթացնել։ Մենք գտնում ենք, որ լավ քարոզարշավ ենք անցկացրել, և մեր քաղաքական թիմը բավականին հմուտ թիմ էր և կարողացավ հանդիպումների ընթացքում բոլոր հարցերին պատասխանել։ Պարոն Մանուկյան, այսօր տնտեսագետ Թաթուլ Մանասերյանը նշել է, որ շատ քաղաքական ուժեր տնտեսական ծրագրային իրենց դրույթները այդքան էլ լավ չեն ներկայացրել և 1-2 կետով են սահմանափակվել։ Եթե անդրադառնանք կոնկրետ ձեր կուսակցության տնտեսական դրույթներին, այնտեղ նշված էր, որ դուք պատրաստվում եք համագործակցել ԵԱՏՄ-ի հետ, նաև Չինաստանի հետ, այդ համագործակցությունը տնտեսական առումով արդյոք շահավետ է և ինչպես եք պատկերացնում։ Մենք շատ առիթներով ասել ենք և այն շարունակում ենք ասել, որ այսօր Հայաստանի շուկան հիմնականում նախկին սովետական միության տարածքներն են, այսպես կոչված եվրազիական տնտեսական համագործակցության շրջանակներում։ Մենք, մեզ համար շատ դժվար կլինի մրցունակ լինել եվրոպական շուկայում, մնացած այլ շուկաներում, ճիշտ ասած, սա տեսանելի և բոլորին հայտնի է։ Այդ տարածքում մենք կարող ենք մրցակցություն ունենալ և կարող ենք մրցունակ լինել և կարող ենք շահավետ անցկացնել մեր տնտեսական ամբողջ բլոկը ծրագրել։ Եվ մենք գտնում ենք, որ դա աստիճանաբար պետք է ուժեղացվի, պետք է ավելի մեծացվի, և սրանով կնպաստենք Հայաստանի տնտեսության զարգացմանը, կփորձենք նպաստել, այլապես մենք կղզիացած կմնանք և բավականին քայլեր, պետք է ակտիվ քայլեր անել դեպի շուկաներ։ Մենք կորցրեցինք հզոր շուկա, մենք սովետական միության նախկին տարածքը մինչև փլուզումը ունեինք բավականաչափ լուրջ շուկա ունեինք, և բավականաչափ արդադրատեսակներ ունեինք, արդադրանք ունեինք, որոնք մրցունակ էին, կարող էին մտնել ցանկացած ռեսպուբլիկայի շուկա, սովետական նախկին միության երկրներ։ Եվ ցավոք սրտի այդ կործվեց և փոխարենը ոչ մի բան չձեռնարկվեց։ Եվ դրա համար մենք գտնում ենք, որ առայժմ տնտեսությունը զարգացնելու համար բավարարվել պետք է այդ շուկայով, որը որ ԵԱՏՄ-ի։ Պարոն Մանուկյան, հետաքրքիր է, որ դուք ներկայիս փոփոխությունների մասին խոսելիս միշտ ետ եք գնում անցյալ և անցյալից եք հիշում այն լավը, որը կար, բայց այս տարիների ընթացքում բնականաբար փոխվել են հարաբերություններ, կյանքն է փոխվել, կյանքի ռիթմը, արդյոք անցյալի այդ լավ օրինակը կարելի է տեղայնացնել ներկայում։ Մենք ոչ թե հետ ենք գնում, այլ ուղղակի նայում ենք հետ, տեսնում ենք մեր սխալները, փորձում ենք տեսնել և սխալների վրա կառուցել նորը։ Մենք համաձայն չենք ձեր ասածին, որ գնում ենք հետ, մենք նայում ենք հետ գնալով առաջ, և մենք, ես այն կարծիքին չեմ, որ հետ նայելը բացասական պետք է ազդի, շատ տեղերում, շատ դրվագներում հետ նայելը ճիշտ է, առաջ ենք գնում հետ նայելով, հետի հետ կապը չկործնելով, որովհետև ուրիշ ճանապարհ մենք չունենք, ես նորից եմ կրկնում, ես շատ կուզենայի մտնել եվրոպական շուկա, շատ կուզենայի շատ շուկաներ գրավել Հայաստանը։ Անիրատեսական է համարում։ Երկի այս պահին անիրատեսական է, առաջի 5-6 տարիների ընթացքում մենք պետք է բավարարվենք ԵԱՏՄ-ի շուկայով, որովհետև մեր արդարատեսակները, մեր արդյունաբերությունը միայն կարող է մրցունակ լինել ընդդեմ։ Լավ, պարոն Մանուկյան, ձեր կուսակցության ներկայացուցիչները ամենատարբեր հարցազրույցների ընթացքում խոսում են վախի մթնոլորտի մասին և մտավախություն կա, որ Հայաստանի քաղաքացին չի կարողանա ճիշտ ընտրություն կատարել, այսինքն այդ վախի մթնոլորտը կազդի նրա ընտրության վրա։ Ինչ եք կարծում, սա իսկապես խոչընդոտ կհանդիսանա, որպեսզի ցանկացած մեկը իր ազատ կամքը կարողանա արտահայտել, այսինքն վախեցած է Հայաստանի քաղաքացին այսօր
ընտրության գնալու ճիշտ ասած դա ինչ որ դուք ասում եք նոր երևույթ չի այս երևույթը արդեն 17-18 տարիներ շարունակ մեզ բոլորիս հանդիպում է բոլոր տեսակի համապետական տեղական բոլոր ընտրությունների ընթացքում դրան մենք հանդիպում ենք եւ դրան դա մեզ համար անընդհատ մեզ հետ քայլում է այո այսօր աշխատում է ադմինիստրատիվ ռեսուրսները այսօր ադմինիստրատիվ լծակները այսօր վախի զգացմունքը մարդիկ քիչ թե շատ աշխատանք ունեն ոչ մեկը չի ուզեն աշխատանքը կորցնել այ հայաստանում մենք կուզենայինք որ անկաշկանդ մարդիկ գնային ուրախությամբ ընտրության ու իրենց կամ կարդայդ է ցավոք սրտի մեր բոլոր հանդիպումների ժամանակ շատ տեղերում զգացվում էր մարդիկ հոգով մտքով մեզ հետ են բայց վախվորիկ են մի քիչ հեռու քաշված մի քիչ ասենք պատերի տակ երբ որ մի քիչ ընթացքը ավելի է տականում նրանք մոդենում են կամաց-կամաց բայց զգում ես որ նրանց մոտ վախի զգացմունք կա որ հանկարծ մեկը չտեսնի, գյուղապետը չտեսնի, քաղաքապետը չտեսնի, այս զգացմունքը տեսանել է, մենք տեսել ենք սա։ Եվ այսօր շատ հարցեր կան, որ մարդիկ սոցիալական ծանր վիճակի մեջ գտնվելով չեն ուզենա, որ շատ բաներից զրկվեն։ Այո, երբ ինչքան կա սոցիալական ծանր վիճակ, ինչքան կա սոցիալական բևեռացումը, միշտ կլինի այս զգացմունքը։ Այստեղ միշտ տուժելու է երկիրը։ Որովհետև ժողովուրդը չի կարող անկաշկանդ ընտրել, չի կարող մոդենալ քվյաթ հերթիկին եւ իրեն կամքով նա կարողանա արդարդել այս կամային քաղաքական ուժի նկատմամբ հայտնել վերաբերմունքը։ Ցավոք սրտի, մինչև այսօր այդ իրավիճակը կա եւ շատ ցավալի է Հայաստանի հետագա զարգացման համար։ Պարոն Մանուկյան, եթե մի փոքր առաջ ընկնենք ժամանակից, ըստ ձեզ ապրիլի 3-ին ինչ տեղի կունենա Հայաստանում։ Ապրիլի 3-ին տեղի կունենա այն ինչ որ պետք է տեղի ունենա ընտրությունները ես կցանկանամ թողանցնել առանց էքսեսների, առանց բախումների։ Ի վերջո լավ վատ ընտրությունը պետք է կայանա։ Ես կուզենայի որ լավ Հայաստան տեսնենք եւ լավ ազգային ժողով տեսնենք։ Գրագետ, ժողովրդի նկատմամբ նվիրված ամեն մի քաղաքական ուժ թող իրեն տեսակետը տանի առաջ եւ ժողովուրդը թող կողմնորոշվի, բայց ավելի անկաշկանդ վիճակում։ Մենք Եթե անցնենք ազգային ժողով, մենք այդ խնդրի շուրջ կփորձենք աշխատել։ Ամբյոնը կօգտագործենք, մեր ժողովրդին կբացատրենք, կասենք, մենք ժողովրդից կտրված չենք եղել։ Հակառակ, այսօր մեր հանդիպումների ժամանակ մենք տեսանք, որ ժողովուրդը կարոդել է կոմունիստական կուսակցության գաղափարախոսությանը։ Շնորհակալ եմ ձեզ մեկնաբանությունների համար։ Հիշեցնեմ, որ մենք հյուրընկալել ենք Հայաստանի կոմունիստական կուսակցության կողմից առաջադրված պատգամավորի թեկնածու Գագիկ Մանուկյանին։